Korean. Բարո Սիմոնյան, ամենևին չստորադասելով այս Նաստաշաջանի օրակարգում զատեղված հարցերը, բայց հասկանում ենք, որ Սյունիքում ստեղծված իրավիճակը շատ մեծ անվտանգային խնդիրներ է իր մեջ պարունակում և նախ եւ առաջ սա է, որ ազգային ժողովն այսօր պետք է քննարկի։ Իհարկե Հայաստան դաշինքն առաջարկ ներկայացրեց, որպեսզի հատուկ նիստ գումարվի և քննարկենք ստեղծված իրավիճակը, բայց հարցը հրատապ է։ Եվ մինչև մենք կսկսենք քննարկել, այսօր էլ մեր հայրենակիցները Կապանգորիս ճանապարհով երթևեկում են և չգիտենք, թե ինչպիսի ռիսկերի և վտանգների առջև կարող են նրանք կանգնել։ Դուք հաճախ եք խոսում ժողովրդի անունից։ Հիմա ժողովրդի առջև ստանձնած պարտավորվածությունից ելնելով և հաշվետվողականության տրամաբանության մեջ, կարող եք ասել մեր հայրենակիցներին, այնտեղ ինչ է կատարվում։ Արդյոք այս պահին ապահով է մեր հայրենակիցների համար այդ ճանապարհով անցնելը և առհասարակ ինչ իրավիճակ է այնտեղ այս պահին տիրում։ Տիկին Գրիգորյան, նախ ձերծ կմնամ, երկրորդը անկեղծ ինֆորմացիայի առումով նույնպես տիրապետում եմ այն բանին, ինչը որ կա պաշտոնական։ Եվ իմանալով Հայաստանի Հանրապետության 2018 թվականից այս կողմ իշխանության գործելաոճը ոչ թե դեղին մամուլից կամ ասեկոսեներից, ես գիտեմ, որ որդեգրվել է ու մշտապես որդեգրվում է ամենաբաց աշխատանքի տրամաբանությունը, դա չի արվում այն բանի համար, որ ցույց տրվի, որ մեկը լավն է կամ որևիցե բան ապացուցի, դա ամենաճիշտ ձևն է աշխատելու, որովհետև երբ որ դու ի սկզբանե ամեն ինչ բաց ասում ես, դու նաև ապահովագրում ես քաղաքական առումով քեզ, որ հետագայում չստացվի, որ իրականությունը և քո ասելիքը իրարից տարբերվել են։ Ուստի կարող եմ ասել, որ այն ինֆորմացիան, որը կա պաշտոնապես, նույն այդ ինֆորմացիային տիրապետում եմ նաև ես և դրանից ոչ մի բան ավել, և չեմ կարծում, որ պետք է հիմա եթերով, եթե ավել բան լիներ, ասեի, որովհետև կարող ենք, եթե նման առիթ լինի, քննարկենք, որտեվ հարցը ինքներդ հասկանում եք, վերաբերվում է անվտանգության։ Արձագանք։ Քննարկելը քննարկենք, բայց նորից եմ ասում, մեր հայրենակիցները հենց այս պահին երթևեկում են։ Ես իհարկե ելույթով ավելի մանրամասն կխոսեմ, թե կոնկրետ ինչպիսի իրավիճակ է այնտեղ, բայց երբ ասում եք, բաց ենք մեր ժողովրդի առաջ, պարոն Սիմոնյան, դուք եք, որ բանավոր համաձայնությունների ներքո բոլորիցս գաղտնի այդ շրջանները հանձնել եք, խոսքս կոսականի և սանասարի մասինը, հանձնել եք Ադրբեջանին։ Եվ երբ ադրբեջանցիները GPS-ով գալիս և սահման էին գծում, այդ ժամանակ է, որ դուք խոսել եք ստեղծված իրավիճակի մասին։ Այսօր ադրբեջանցիները ոստիկանական կետ են տեղադրել, և այդ էլ պոստֆակտում մենք հասկանում ենք, որ հավանաբար ինչ-որ պայմանավորվածություններ եղել են։ Սա բաց հարապես, բաց հաղորդակցության տրամաբանության մեջ հնարավոր չէ տեսնել։ Ի վերջո, ազգային ժողովի ղեկավարն եք, մեր հայրենակիցներին, ովքեր այս պահին շարունակելու են երթևեկել այդ ճանապարհով, ասելու որևէ բան չունեք։ Տիկին Գրիգորյան, գամ հարցի վերջից, ազգային ժողովի նախագահ ներկայացնում է իշխող կուսակցությունը և կրկնում եմ, ես գիտեմ, որ պաշտոնական տեղեկատվությունը այն է, ինչ իրականության հետ կա։ Որևիցե մեկը, որևիցե մեկին ոչ մի բան չի հանձնել, երբ որ դուք, ես դրա մասին մենք հաճախ ենք խոսել, երբ որ խոսք է գնում հանձնել բառն է օգտագործում, դա նշանակում է, որ բոլոր մարդիկ, ովքեր կռիվ են տվել և զոհվել են, նահատակվել են, իրանք նրանց գործողությունը եղել է հանձման մասին։ Եղել են դեպքեր, որ ինչ-որ քաղաքական գործիչներ գնացել են և զինվորականներին, այն մարդկանց, ովքեր որ նաև ձեր ասած վայրերում կանգնած են եղել, առաջարկել են թողնել այդ դիրքերը, նույն այդ բացատրությունով ասելով, որ ամեն ինչ որոշված է, հանձնած է և այլը, և առաջարկել գալ Երևանում խրամատ պահելու և Երևանում հարցակում անել, բայց դրա պատասխանը կարծում եմ մենք ստացանք։ Ինչ վերաբերում է մնացածին, հարգելի պատգամավոր, ինչպես դուք, այնպես էլ ես պատգամավորներ ենք, և մենք կարող ենք մեր լիազորությունների շրջանակներում հանդես գալ նախաձեռնություններով, քննարկումից սկսած, վերջացրած հարցումներով, որը որ դուք կարող եք անել, և ես անկեղծ ասած զարմանում եմ, թե ինչու միջև օրս դուք որևիցե հարցում չեք արել, որ ձեզ հետաքրքիր է, սկսած բոլոր գերատեսչություններից, որովհետև այստեղ խոսելիս դուք չեք խորշում տարբեր անուններ տալ և որակավորումներ տալ, որոնք իրականությանը չեն համապատասխան, բայց միևնույն ժամանակ անկեղծ ասած ես տեղյակ չեմ ձեր գործնեության ընթացքում որևիցե պաշտոնական հարցման մասին որպես պատգամավոր։ Արթուր Խաչատրյան։